Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այս պահին ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ Երևանի ավականում Մայր Հայաստան խմբակցությունը սկսում է նոր շարք Երևան քաղաքում հուշարձանների խնամքի եւ պահպանության վերաբերյալ վերահսկողություն իրականացնելով եւ բյուջեի կատարողականի համապատասխան զեկույցն եմ ձեզ համար կարդում։ Հուշարձանների վերանորոգում եւ պահպանում ծրագրով հաստացի ծախսը կազմել է 28,909,000 դրամ, նախատեսված 83,232,000 դրամի դիմաց, կամ ընդհանուր կատարողականը կազմել է 34.7%, որի շրջանակներում մասնավորապես 1,700,000 դրամով իրականացվել են Երևան քաղաքի հուշարձանների լրացման եւ այն հուշարձանների նորոգման եւ պահպանման աշխատանքները, որոնք ընդգրկված են պետական պահպանության ենթակա հուշարձանների ցանկում։ Այս պահին մենք գտնվում ենք Հայազգի գնդապետ Սիմոն Զաքյանի հուշարձանի մոտ։ Կարող ենք փաստել, որ սա նաև գերեզմանն է մեր գնդապետին, եւ թե որտեղ է օգտագործվել այդ ներկայացված բյուջեի կատարողականով ներկայացված միլիոնավոր գումարները, մենք արդեն պետք է հետևողական լինենք եւ հասկանանք, թե ինչ ուղղությամբ են լվացվել այդ գումարները։